Ինչ մեզ որ գսեի 2011 թվականին հայասկը գորուս ունեցավ այդ մեկը մեր սիրո երկերու թագավորն էր մեր սելի Փոլ Բադարդյանն էր ողոր մի հոգուն ուրեմն չի մահանալեն երբ մի եկեց Փոլը բեմի վրա անունն է հիշատակներ անշուշտ Փոլին մեզ մեկը չի գրնալ երկել փորձողնալ այսինքն հարկանքս իրենց գնմանցնեն բայց Փոլը ինքն է օրիջինալը Այս երկը ես ալ գրծածից չեմ զորվեցա, մեկ համարումը պիտի անցնինք, քիչ մսլոյ ագրնակ բարել, և երթանք առաջ, և լսենք հիշատակներ երկը։
Şenot anlet tam çok.